Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրիվ հերթական թողարկումն է Փարիզում։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ հանդիպած է Եգոսոկին Հայաստանյան Քրասենյակին տնօրեն Համլետ Մնասյանին հետ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրենդի նախագահ Լիդիա Մարգոսյանն ներկայացած է խորհրդային մեկ տարվա ծրագիրը։ Մեր վերքերը կշարունակեն Արնահոսիլ, Խաչիկ Հայկանյան։ Արցախի ներգաղթությունը Երևանի մեջ այլևս չի գործեր։ Կարեն Չավալյան կանչած են հակակոռուպցիոն դատարան։ Անկարան պատմական վրեժ լուծած են զարգացման ուղի նախագիծով Թանի Աթերթը։ Վար Սևակ Նորեջ բացեց հայ գրականության պոեզիայի մեջ կնշվի մեծ բանաստեղծին 100-ամյակը։ Հունվար 23-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Վրեժի Աբրահամյան հանդիպած է Եգոսոկի Հայաստանյան Քրասենյակի նախագահ Համլետ Մինասյանին հետ։ Հանդիպման ընթացքում Արմենակ Աբրահամյան և Համլետ Մինասյան քննարկած են խաղաղության գործընթացին ապագա հեռանկարները, ինչպես նաև Հայաստանի ցավմանների արգա խաղաղության և անվտանգության հարցերը։ Նշենք, որ Համլետ Մինասյան կհանդիսանա King Domosity Pen Solidarity Council-ին պատվոհի բաժոս։ Հանդիպման ընթացքում Համլետ Մինասյան Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը շնորհած է Եվրոպ Չաուշին անվան շամետալով։ Գործընկերային չերմդնորդը անցած հանդիպման ընթացքը ճանաչողական տեղեկատվության փոխանակում էին երկ քննարկվեցան նոր ծրագիրները, որոնց մասին առաջի գենք տեղեկացնենք Վեստնամնյա TV-ին եթերը։ Համլետ Մինասյան պատասխանատվություն հայտնեց նավոյնս համագործակցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Հունվար 21-ին տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի կառավարության նիստը, որը վարած Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրենդի նախագահ Լիդիա Մարգոսյան, նիստին ընթացքը դիգին նախագահ ներկայացած է կառավարության 1-ամյա ծրագիրը։ Դիգին Լիդիա Մարգոսյանը նշած է, որ փետրվար 1-ը կլրանա հայկական լեգիոնի ստեղծման 104-րդ ամյակի հիշատակ հայ կամավորներով, որոնք ինքան պատվում Մարտին Թաշտին վրա։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կպատրաստվի 100 բաշաճին անցկացնել հայկական լեգիոնի ստեղծման 104-րդ ամյակը, շուտով հնարավորություն կունենանք Վեստնամնյա TV-ին գայքի միջոցով ամբողջությամբ ծանոթանալ կառավարության 1-ամյա ծրագիրին հետ։ Հունվար 20-ին տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին 3-րդ գումարման անդրանիկ նիստին ատեն պատգամավոր Խաչիկ Հայկանյան նշած է, որ չբարելավացի շողությունը կվնասի մեր ապագան։ Մենք կշարունակենք զգալ մեր հողերեն պոկված ու աշխարհում եք սփռված մեր ժողովրդին խորը ցավը։ Թեև ցեղասպանությունը անցած ավելի քան 1 տար, սակայն պատմական դատավարություն դեռ չի իրականացված։ Անցյալ չեն առերեսված։ Հայերուն դեմ իրականացված չարտին պատասխանատվություններն անունները թերևս կմնան որպես հաղթանակի նշաններ փողոցների եւ քաղաքային բուլվարները։ Մեր ակնարկներ դեռ կհնչեն 100 հազարավոր մեր հայրենագիտներ ու ցայներ, ովքեր ցեղասպանության ենթարկվեցին եւ սպանվեցին տեղահանության ճանապարհներում շարքը մպետություններով որոշմամբ։ Մեր բերքերը կշարունակեն Արնահոսիլ։ Հոգեբանական բռնությունը, որում են ենթարկվին գազփողոցներով քայլելիս մեզի անխոսք դարձն է։ Այլ երկ չի թողուր քան ապրիլ վախին ստվերը։ Մեր Արնահոսող հշողությունը փոժիլը սերտորեն կապած այն բանին հետ, թե ինչպեսի ապագա ենք մենք կառուցելու։ Մեջ բարելավացի հշողությունը կվնասի մեր ապագան, նաթոր համար մենք կպնդենք առարեսվիլ պատմությանը։ Ասվեր ականգնումը հնարավոր է միայն պատմական ամբողջականության վարվող արճակատման միջոցով։ Արցախի ներգաղթությունները Երևանի մեջ այլևս չի աշխատեն։ Թեգությունը հաստատեցին նաև ներգաղթության նախկին աշխատակիցները։ Փակվելուն պատճառը ամենայն հավանականությամբ նույնն է, ինչպես որ Արցախի մնացած պետական ինստիտուտներում փակումը։ Թերևս սեպտեմբերում փակվել ադամիջոցները կգրեն Երևանի մեջ Արցախի ներգաղթության գործունեության անթույլատրության մասին, որովհետև ներգաղթությունը սաթրի չհայտարություն կնե։ Հանդիպումները կանցկացվեն ներգաղթության մեջ հավաքվածները երկու թիրախ ունեն Երևանի և փակվեն իշխանությունները։ Հայաստանի կառավարությունը կնախատեսի փակել այս ներգաղթությունը հունվարին սկիզբը։ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանի թեմ հայրուսված քրեական գործով կրնահարցակումի Եղինքնյա զորամասին հրամանատար Արցախի ներոս Կարեն Չավալյան, Կալգերբ Քոխը։ Գործը կքննվի թրնփակ դատականիստի շրջանակները, հիշեցնենք 2022 թվական սեպտեմբերում 1-ին դատախազություն հայտարարեց, որ Արցախին պաշտպանության բանակի նախկին հրամանատար Արցախի նախագահային խորհրդական Միքայել Արզումանյան մեղադրանք է ներկայացված 2020 թվական Արցախին պատերազմի ընթացքում ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Արեկա Բարձունքը եւ Հարեգից մարտական թիկ են հաստատած անձնակազմին նահանջ հրամանդալուն համար։ Արզումանյան գարանավորված է սեպտեմբեր 1-ին եւ մինչեւ որս կգտնվի գարանկին տակ։ Հունական տանի Աթերթը գրած է, որ Անկարան պատմական վրեժ կլուծի զարգացման ուղի նախագծի միջոցով, որը կսկսվի Պարսից Սոցիան եւ կդարձվի մինչեւ Եվրոպա կարմիր ծովին կարևոր նեղուցներում բնականոն գործունեություն խափանած հարձակումներ են իդք։ Զարգացման ուղի նախագծը, որ Անկարան ղեկավար Ռեջեփ Թայիփ Էրդողան կողմեն կնկարագրվի որպես նոր մեդաքսին ճանապարհ, կողջունի որպես աշխարհակահայական հասարակշռության կարևոր քայլ կարմիր ծովին հիմնական նեղուցները կատվածահարած հարձակումներ են իդք։ Աշխարհակահայական թեմային քարեր վերնակիրով հրապարակված վերլուծության մեջ նույն պրոֆեսոր Օրատանիոս Պլադիասը միջազգային պատերազմներու համադեքստ ուշադրություն կհրավիրի Անկարայի թիրքերու համապնդման վրա։
Հոդվածը կնշվի, որ անգարային զարգացման ուղիղ նախագիծը, որը կցկվի բարձի ծոցի ֆաուն նավահանգիստեն, իրաքին փաստրա նավահանգիստով մինչև Կուստանդնուպոլիս, ապա փլուխարեն միջոցով մինչև Եվրոպա արդեն սկսած է իրագործի Լեռնային կողմերին աջակցվող Հութիներու հարձակումներին ետք։ Վելույթության մեջ, որը կհիշեցնի 1960 թվական Սուեզի ինքնավարության փացումն ու Արևմտյան Հայաստանով անցնող Մեդաքսին ճանապարհին թերի և նշանակության թուլացումը գասվի։ Թուրքիան հիմա պատմական վրեժ կլուծի Սուեզի ինքնավարության կառավարության նվազեցումին միջոցով։ Բարձր ծավալ քանաստեղծով մեր ժողովրդավարություն կվայելել կենթանության օրոք, սիրված է քնահատված նաև մեկ օրերը։ Իսկ ստեղծագործությունները փոժած է ոգևորված եւ հիացուցած։ Սևագին հարյուրամյակին բազմապլուց բազմապովանդակ միջոցառումներ կանցկացվին ամբողջ տարվան ընթացքը նախաձեռնությունները, որոնք միտված են հեղինակին թողած հարուստ քաղաքական ժառանգության հանրահաշակման ու տարածմանը։ Բարձր ծավալին տուն թանգարանի դնորեն Սևա Ղազարյան կընդգծել, որ Սևագին Հովելյանը դոնորելի են ոչ միայն Սանկակատունը Երևանի մեջ, այլև Հայաստանին տարբեր մարզերը Սփյուռքին մեջ, իսկ բանաստեղծին ծննդյան օրը հունվար 24-ին տուն թանգարան ելույթ կունենան Կանդա անսամբլը Քորսուջյան։ Կնախատեսվի նաև թատերական փոքրիկ ներկայացում Սոսարքսյանին անվան համազգային թատրոնի թերասաներու մասնակցությամբ, իսկ Երևանի Երևանին մեջ համազգային թատրոն Փեմք բարձնա Մարտհափի մեջ ներկայացումը, որը ընդգրկելու է թատրոնի խաղացանկը։ Հովելյանին արդիվ արդեն թերթողնե ներկայացված հարոփանաստացություններում քիրք, որը խմբագիրը Սևա Ղազարյանն է։ Հանրուսատեսաստուն թանգարանի Սևագին ընտանիքի մասնավորապես անոր միջնեկ զավակի ինքնակառավարիչ Արմեն Ղազարյանի եւ հայկրթական մշակութային հիմնադրամի նախաձեռնությամբ։ Լրավարտին կոնկրետ երգ ԱԱ-ի երգիր Արցախ Կայ Արզումանյանի կատարմամբ Մացեք Փարիապ ԱԱ-ի երգիր Արցախ ապա քեզնի